Zaten bolluğun para var ürünlerine fakat sana senin muhtemelen mütevazı bilimin mutluluğu veriyor. Հանդիսատեսի աչքից հեռու այս տեսարանը բոլոր ներկայացումների սկիզբն է։ Դերասանները դուրս են գալիս գրիմանոցներից ու քայլում դեպի բեմ, ստեղծելու և ներկայացնելու այն ամեն ինչի համար հանդիսատեսը եկել է թատրոն։ Խաղի թվացյալ թեթևության շղարշի տակ թաքնված է դերասանների երբեք չընդհատվող ամենօրյա աշխատանքը։ Ես տենց իմ ժամանակաշրջան չեմ հիշում, որտեղ մենք 3 զուգահեռ ներկայացման փորձ ունեինք։ Մեր փորձասենյակ, մեր սենյակ ունենք ստեղ կոչվում են կառավարական, մենք ընդեղել ենք փորձանում, մենք երբեմն ծխարանում են ինչ-որ ներմուծումների փորձեր անում։ Առավոտ ցերեկ մեր 4-րդ հարկում բավականին պետք է անաղմուկ անցնել, որովհետև յուրաքանչյուր դռնից կարող են բացել եւ ասել՝ մի օր, հա, մենք ստեղ փորձ ենք անում։ Մի խոսքով, այդ ներքին կանոնադրությունը, կարգապահությունը եւ աշխատասիրությունը իմ ամենասիրելի գծերից մեկն է մեր թատրոն։ Խորհրդային Միության Խրուշչովյան ձնհալին հաջորդած տարիներին Հայաստանը մշակութային վերելք էր ապրում։ 1967 թվականին Երևանում իր կենսագրությունը սկսեց մայրաքաղաքի նոր թատրոնը, որին տրվեց նաև երիտասարդական ոչ պաշտոնական անվանումը։ Հիմնադրման առաջին օրվանից Հրաչյա Ղափլանյանն իր շուրջը համախմբել էր երիտասարդ, դեռևս անհայտ դերասանների։ Դժվար է համեմատել դրամատիկային ժամանակ և դրամատիկա այսօր, ինչպես դժվար է համեմատել ես 68 թվականին, երբ առաջի անգամ ոտ դրեցի ոչ թե այս բեմի վրա, այլ Հրաշնիկի չի կաբինետը Թատերական միությունում, մի մարդ, որը ինձ իմ ամբողջ կենսագրությունը շեղեց, մինչև այդ ես թատրոնի հետ ոչ մի կապ չունեի, համալսարանի 2-րդ կուրսի ուսանող էի, բայց հենց առաջի հանդիպումը Հրաշնիկիչի հետ փոխեց իմ ամբողջ կյանքը, նա ինձ հմայեց, նա ինձ մտցրեց թատրոն, թատրոնի համուհոտը փորձեց սովորեցնել։ Ես Թատերական ինստիտուտս ավարտել եմ այս թատրոնի բեմում։ Երիտասարդներ, հիմա անուններ ասեմ, որոնք եկել էին տարբեր թատրոններից, եկել էին ոչ Թատերական ինստիտուտից, Անահիտը Թոփչյան համալսարանում է, Վիոլետան ինչ-որ կուրսեր էր ավարտել, Ռաֆայելը Քոթանջյան, կարող եմ շարունակել այդ անուններ, Տաթևիկը Ղափլանյան, Արմենը Խանդիկյան, անուններ, առանց որի հիմա հայ թատրոնի պատմությունը դժվար է պատկերացնել, Վլադիմիրը Մսրյան։ Եվ այն ժամանակ մենք սովորում էինք թե Հրաշնիկիչի, թե ինքներս մեզնից։ Հենց սկզբից մեզ կոչեցին երիտասարդական, բայց իմ կարծիքով ոչ թե նրա համար, որ դերասաններն էին բավականին երիտասարդ, 20, 21, 22 տարեկան, այլ երիտասարդ էին իրենց մտածելակերպով, ժամանակի շունչը զգալով։ Ուրեմն էլի Չահաբեկի իր գործը անում է և անհետ փախչում։ Մի դեպ, եթե վերջին աշխարհամարտի ժամանակ ինչ-որ մեկին հաջողվի… Ժամանակակից նորարարական թարմ ու անսպասելի լուծումներով և խաղացանքով թատրոնում կես դար շարունակ բազմաժանր ներկայացումները նորից ու նորից ձգում են մարդկանց։ Հանդիսատեսն այստեղ փնտրում է բազմաթիվ հարցերի պատասխաններն ու լուծումները։ Ամեն ինչ լավ կլինի։ Գնանք, դա շարունակենք։ Այսօրվա խաղացանկը, ընթացիկ խաղացանկը 18 տարբեր անուն ներկայացումներ են։ Այսինքն, եթե մեր շենքի ճակատին գրված է դրամատիկական թատրոն, դա չի նշանակում, որ մենք միայն դրամաներ ենք բեմ հանում։ Թատրոն իհարկե զարգանում է, ձևերը, մատուցումները իհարկե ավելի հաղկվում են, ավելի ժամանակակից են դառնում,
Բնականաբար թատրոնը զարգանում է եւ առավել եւս զարգանում է այն պատճառով, որ դրամատիկը միշտ էլ իր ստեղծման օրից իր արտիստական կազմում միշտ էլ ունեցել է 3 սերունդ. Երիտասարդ, միջին եւ ավագ սերունդ. Թատրոն իր ձեռագիրն ունի, երևի ձեռագրից սկսենք։ Բազմաժանր խաղացանք, խաղացանք, որը հետաքրքրում է այսօրվա հանդիսատեսին։ Երբ որ մենք ընտրում ենք ներկայացում, որ պատրաստվի բեմադրության, հաշվի ենք առնում այսօրվա պահանջը, բայց նաև չկորցնելով թատրոն ասածը, որտեղ կա ժամանակակից դրամատուրգիա, որը թերևս շատ քիչ մարդկանց կարա հետաքրքրի։ Այսինքն մենք երևի թե սկսում ենք հենց խաղացանկի ճիշտ ներկայացում ընտրելուց։ Պիեր Բոմարշեի Ֆիգարոյի ամուսնությունը ներկայացման առանձնահատկությունը գրոտեսկային կերպարներն ու իրավիճակներն են։ Այսինքն այստեղ ամենից չափազանցված է եւ արդիականացված։ Ջինսես գեստներ, ջազ ֆանկ երաժշտություն, հատուկ հրավիրված պարոսույցի օգնությամբ նոր պարային շարժումներ սովորած հերոսներ եւ դեկորներով չծանրաբեռնված բեմ։ Այդ ամենը թույլ է տալիս հանդիսատեսին կենտրոնանալ ոչ թե արտաքին դետալների վրա, այլ գտնել ներկայացման նաեւ մերորիա ասելիքը։ Ձեր պայծառափայլություն, միայն դուք կարող եք հետամուտ լինել մեր խնդրանքը իրականացնելու։ Տեսնում եք, կոմս, նրանք այնպիսի ազդեցություն են վերագրում ինձ, ինչպիսի ես իրականում չունեմ ձեզ վրա։ Ինչ է պատահել, ձեր պայծառափայլություն, ձեր հպատակները անսահման երախտապարտ են ձեզ, որ դուք հանուն կոմսը հու ներեցիք այս սոսկալի իրավունքը։ Այո, այն այլևս գոյություն չունի, հետո… Առաջին հերթին, երբ որ ձևավորվում է ասելիքը, իսկ այդ ասելիքը դա կոնկրետ մի նախադասություն է։ Մենք այդ նախադասությունը ես, դերասանախումբը, նկարիչը, զգեստների նկարիչը, երաժշտական ձևավորողը, լույսի պարտիտուրայի մասնագետը, մենք ձևակերպում ենք այդ նախադասությունը ու սկսում ենք հերոսաբար այդ նախադասությունը իրականացնել։ Մի նախադասություն է եւ ամեն ինչ ծառայում է հենց այդ նույն ձևակերպված նախադասության, որն էլ կոչվում է ասելիք։ Ներկայացման ասելիքը տեղ հասցնելու կարևոր բաղադրիչներից մեկը ներկայացման բեմանկարչությունն է։ Իսկ նկարչի երևակայությունն իրականություն է դարձնում հետնաբեմի աշխատակիցների բանակը։ Հրաչյա Ապլանյանի անվան դրամատիկական թատրոնում գործում են բեմի համար անհրաժեշտ բոլոր մասնագիտական արտադրամասերը՝ դեկորներ, ակուստ, կուշիկ, ամեն ինչ պատրաստվում է տեղում համապատասխան մասնագետների կողմից։ Բեմի ետևում աշխատող մարդկանց դերը թատրոնում շատ կարևոր է, որովհետև դերասան, երբ որ մտնում է թատրոն, իր հոգեվիճակը, իր տրամադրությունը կախված է իրենցից, նույնիսկ այն կնոջից, որը շոր է հագցնում, այն կնոջից, որը դիմահարդարում է, հնչյունային օպերատորից, որը գիտի, որ ժամանակին ձայնը բարձրացնի, իջացնի, ինչպես, ասենք թե, լույս գցողները ինչպես են աշխատում։ Սա մի անսամբլային աշխատանք է, որ եթե մի օղակ է, որ եթե այդ շրջանակի միջից մի օղակ պակասում է, արդեն քանդվում է, իսկ թատրոնը պետք է լինի շատ համախմբված, այդ բոլոր աշխատողները պետք է լինեն իրենց տեղում։ Հանձնակազմը կառուցված է արտադրողներից, շահագործողներից, բեմը սպասարկողներից, արտիստներից, այնպես որ խումբը բավական մեծ է, և
ես ոչ թե նրանց գովելու համար եմ ասում, իսկապես կարելի ասել նույնիսկ երբեմն եւ շատ հաճախ մի մարդու պես աշխատում են։ Երևի ոչ միայն սիրում են իրենց գործը, մարդ իր գործը սիրում է այն ժամանակ, երբ որ կարողանում է այդ գործը անել։ Ես չեմ հասկանում այդ բառի գործնական իմաստը։ Տաղանդի ճակատագիրն է աշխատանք, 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 նորություն, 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 նորություն։ Իսկ դա հեշտ ճանապարհ չէ։ Կարծում եմ, որ թատրոնում շատերը այդպես են ապրում այս թատրոնում։ Եվ բացի այդ, կա կարգ ու կանոն բոլոր օղակների համար։ Կա կարգ ու կանոն և ժամպատարակ թատրոնում։ Հրաչյա Ղափլանյանի թատրոնը ռեժիսորական հայտնությունների թատրոնն էր, Վախթանգովյան գեղագիտության ու ավանդույթների միջավայր։ Այս թատրոնում իր ստեղծագործական կենսագրությունը սկսեց Արմեն Խանդիկյանը, ձևավորելով արդիական ռեժիսուրայի ավանդույթները։ Թե Հրաչյա Ղափլանյանը, թե Արմեն Խանդիկյանը իրենց ստեղծագործությունը կառուցեցին, միավորելով ռեժիսորական դերասանական թատրոնների արտահայտչաձևերը և գեղագիտական սկզբունքները։ Խանդիկյանը, երբ որ պիես է բերում և մեզ առաջարկում է նախքան այդ պիեսը բերելը, նա պետք է ասեմ, որ անգամ տարիներով մշակում, մտածում է և ինքը գալիս է արդեն պատրաստ, ինքը պիեսը տեսնում է, ինքը ներկայացումը տեսնում է։ Եվ շատ հաճախակի մենք իհարկե ցետնոտի մեջ ենք ընկնում, որովհետև ինքը որ տեսնում է, ինքը արդեն գիտի ինչ պետք է անի։ Մենք չենք կարողանում իրեն հետ շտապում ենք հասնել իրեն մտքին, որտեղ իր միտքը արդեն ինքը տեսնում է ընդհանուր պիեսը։ Շատ խստապահանջ է, ինչպես ինքը իր հանդեպ, պետք է ասեմ, շատ։ Եվ իր դերասանների նկատմամբ շատ խստապահանջ ռեժիսոր է։ Ղափլանյանը սիրում էր էքսպրոմտ։ Ղափլանյանը տեղում ինչ-որ մի բան կարող էր հնարել, հորիներ, ինչ-որ մի բան տեսնել, կամ ասենք թե ինչ-որ մի շարժում արեցիր, ինքը հավանեց և դրա վրա արդեն սկսեր կառուցել, տեսնել ասենք թե դերասանի ինչ-որ ունակությունը և կառուցել այդ դերասանի վրա։ Լրիվ տարբեր ռեժիսորներ էին, բայց իհարկե երկուսն էլ պետք է ասեմ, որ հրաշալի տաղանդավոր ռեժիսորներ են, և ես երջանիկ եմ, որ պատիվ եմ ունեցել իրենց մոտ աշխատել։ Իսկ մարդիկ, միսեն, միտքեն և արյոն, սակայն նրանց մեջ ես մեկին գիտեմ, որ անխափան իր տեղն է կանգնած, շարժման անմատույց, այդ մարդը ես եմ, ես! Լավատեսական ողբերգությունից մինչև մեր օրերի տարաբնույթ ներկայացումներ։ Տարբեր ձեռագրերով, դասականից մինչև մոդեռնիստական, արտասահմանյան և ազգային ներկայացումներով խաղացանք։ Սա այսօրվա դրամատիկի ոճն է, այստեղ նույնիսկ Շեքսպիրյան գործերը ներկայացվում են նոր մոտեցումներով։ Դրամատիկը ինչքան էլ երիտասարդական լիներ, հենց առաջի օրվանից ունի այս 50-50-ից ավել տարիների ընթացքում ունի Շեքսպիրյան ներկայացումների բավականին երկար ցանկ, եթե չեմ սխալվում, մոտ 8-9 Շեքսպիրյան ներկայացումներ են եղել դրամատիկում։ Իմ բախտը բերել է, ես խաղացել եմ մոտ 6-7 ներկայացման մեջ Շեքսպիրյան, սկսած շատ հայտնի հրաշնիկիչ բեմադրած Ռիչարդ III-ից, հետո Արմենի Խանդիկյան մեծ աղմուկ հանած Համլետ ներկայացումից, որը Հայաստանում մեր թատերագետները մի քիչ վախվխելով ընդունեցին, իսկ հետագայում 83-ին արդեն Մոսկվայի հյուրախաղերի ժամանակ Մալի թատրոնում ձիերով ոստիկաններ էին ժողովրդին կարգ ու կանոնի ենթարկում, որից հետո ասեմ, որ այդ Շեքսպիրյան ներկայացումներին շատ նորովի այսօրվա շնչով մոտեցավ Արմենը, և հատկապես այդ դժվար տարիներին, 90-ականներին, ծուրտ ու մոտ տարիներին, հենց այդ տարիներին ծնվեց 92-ին, կարծեմ, ծնվեց Հուլիոս Կեսարը, որը բավականին մեծ աղմուկ հանեց։ Հետաքրքիր է, չէ, Շեքսպիրյան այդ
Հուլիոս Կեսարը բոլորովին ուրիշ կերպ է մոտենում Բրուտոսի կերպարին, Հուլիոսի կերպարին։ Երկու մեծ անհատի պատերազմի արդյունքում շահում է երրորդ միջակությունը, Անտոնիոսը։ Հետո 96-ին, այդ ամենածանր տարիներին ծնվեց Ռոմեո Ջուլիետ ներկայացումը, այդ սիրո գեղեցիկ պատմությունը, որը մեզ շատ էր պակասում այն ժամանակ, հիմա ավելի շատ է երևի պակասում։ Հետո ծնվեց Մակբեթը, Համլետը նորից, մի խոսքով, բայց այդ Շեքսպիրյան ներկայացումները մեր օրվա ժամանակի պրիզմայով էին նայում և հետաքրքրությունը ներկայացումների դրա մեջ։ Սա մի տեղ է, որտեղ ճաշակ է թելադրվում, սա մի տեղ է, որտեղ դու կարող ես պաշտպանություն գտնել, ուզում ես ավելի լուրջ հարցերի հետ կապված պաշտպանություն գտնել, արի նայի Շեքսպիր, ուզում ես ավելի մի քիչ կենցաղային և ավելի մակերեսային հարցերում թերևս փորձել էլի պաշտպանություն գտնել, էլի արի այստեղ խաղացակը թույլ կտա։ Սույն հայտարարությամբ մենք ուզում ենք մի անգամ եւս լիովին ինստանզնել 1981 թվականի սեպտեմբերի 24-ին թուրքական հյուպատոսանը պատանդ վերցնելու պատասխանատվությունը և բացատրել պատճառները։ Դրամատիկական թատրոնում ավանդական են դարձել նաև ազգայինը, հայկական հիմնախնդիրները բարձրաձայնող գործերը։ Վերջ Զեյթունցյանի և Արմեն Խանդիկյանի երկարատև համագործակցության արդյունքում թատերախումբը հանդիսատեսին է ներկայացրել մի շարք բեմադրություններ։ Փարիզյան դատավճիռը այդ համագործակցության վերջին դրսևորումներ։ Իրական դեպքերի վրա հիմնված բեմադրությունը այսօր էլ մեծ պահանջարկ ունի։ Այդքան իրապաշտ եղել որձիս, օրինակ վերցրին, Գևորգի, Ցապոտի, Ծարանի։ Ես պարտավոր եմ սթափվել։ Շնորհակալություն Փայտինի ելույթի համար։ Պերս Զեյթունցյան։ Նախ պետք է ասեմ իմ անձամբ իմ կարծիքը և համոզված եմ, որ դա ոչ միայն իմ կարծիքն է։ Արտակարգ մակարդակի, կարելի այսպես ասել, եվրոպական մակարդակի և չեմ վախենա ասել նաև շատ դեպքերում համաշխարհային մակարդակի արձակագիր, թատերագիր, հրապարակախոս, մշտապես մեր հանդիսատեսն է եղել և որպես թատերագիր։ 5-6 գործեր են և ավել բեմադրվել մեր թատրոնում Պերս Զեյթունցյանին։ Ես անձամբ բեմադրել եմ դեռ 80-ականների սկզբին մեծ լռություն թատերգությունը, որը մի առ այսօր բեմում է։ Գուանդ մայթ ինչու թեմեի, որ ինձ հետ ամուսնանաս։ Չէ, ասես, ինչու չեն ուզել, որ հետս ամուսնանաս։ Քանի դարի անցավ, դա բակը դարձել։ Եվ ճիշտ կնեի։ Ցեղասպանության թեմաներով։ Կոմիտաս, Ռուբեն Սևակ, Դանիել Վարուժան, ահա այս կերպարներն են բեմում։ Հետո բեմադրել եմ Հիսուս Նազովրեցին և նրա երկրորդ աշակերտը, մի շատ բարդ և պատասխանատու գործ։ Բեմադրել եմ Կանգ առ երկրագույն շատ ժամանակակից մի գործ։ Եվ վերջապես չեմ կարող չասել, որ նորից առ այսօր բեմում է
Փարիզյան դատավճիր գործը։ Փարիզյան դատավճիր գործը, որը նվիրված էր ցեղասպանության 100-րդ տարելիցին, այսինքն 15 թվականից նա բեմում է եւ լեփլեցուն դալիչներով է ընթանում եւ մանավանդ երիտասարդությունն է դալիչում եւ շատ ոգեւորում է նրանց այդ գործը։ Լավ, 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 հանդարտվեք, նստեք։ Դուք հիշատակված չեք որպես վկա, բայց ես ձեզ լսում եմ ելնելով իմ իրավասությունից, սոսկ տեղեկատվական առումով, անուն ազգանում։ Երեկ Ահմեդ Գյունդուզ, այսօր Վարդան Ալթունյան։ Ես մարմնավորում եմ ինչ օրս Արամ Բասմաջանին, Արամ Բասմաջանի կերպարը, որը ցավոք մահացել է հենց Փարիզի բանտում, ներկայացման մեջ էլ այդ մասին խոսվում է։ Այդ օրը ներկայացման ավարտին Վազգեն Սիսլյանը մոտեցավ ինձ ու նվիրեց փողկապ, ասեց, սա Արամ Բասմաջանի փողկապն է, մենք որ գնում ենք դատի և գալիս ենք էլի խուց, համազգեստը փոխում ենք, ես իր համազգեստից մնացել է, ես պահել է ես քան տարի ու սիրով կնվիրեմ քեզ։ Շատ, չգիտեմ, բառերը թերևս անզոր կլինեն, հուզվելու աստիճան, պատասխանատվության աստիճան, ամեն դեպքում մի մարդու ես մարմնավորում, ով հայ է ու ով իր անելիքով իր կյանքն է ներդրել, անուն նրա, որ մենք այսօր շարունակում ենք ապրել ու բարձրաձայնել այն ամենի մասին, ինչի մասին, որ աշխարհը փորձում է լռել։ Հասկացա։ Ինչ հասկացա։ Դու ուզում ես, որ ես նորից գամ։ Արդեն 82-րդ անգամ այս ամիս խաղացել ենք ներկայացումը, մի անգամ մեզ մենակ չեն թողել։ Այսպիսի հումոր էին անում, ասում են, մի ժամանակ մեզ էին տանում դատի, հիմա մենք ենք գալիս, մեր դատն ենք տեսնում։ Դասական ներկայացումներին զուգահեռ այսօր դրամատիկականում բեմադրվում են երիտասարդների հիմնախնդիրներին անդրադարձող գործեր, ստեղծվում են ժամանակին համահունչ ներկայացումներ։ Դրանցից են օրինակ վերջին շրջանում թատրոնի խաղացանկը համալրած «Չուչել» և «Գանգստեր Մաքը» ներկայացումները։ Մենք իսկապես ուզեցինք ներկայացումը ստեղծենք այնպես, ինչպես կա իրականում, և ոչ նորմատիվ լեքսիկոնը եւ երեխաների դաժան լինելը, իսկ երեխաները այդ տարիքում շատ դաժան են լինում եւ այդ դաժանությունը մենք որոշեցինք, որ պիտի հենց այդպես մի քիչ վայրի եւ լեքսիկոնը վայրի եւ տեսարանները, իրավիճակները, փոխհարաբերությունները հենց այդպես դուրս գա բեմ։ Շատ ոտեր։ Ամեն ինչ շատ լավ է։ Թատրոնը պիտի չլինի սփոփող, պիտի չլինի այնպեսի հեքիաթ ցույց տվող, որը որ կարող է ինչ-որ տեղ հանգստություն առաջացնի, որ ամեն ինչ շատ լավ է եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ես իմ կարծիքով ժամանակակից թատրոնը պետք է լինի սթափեցնող։ Եթե կա ինչ-որ խնդիր, այդ խնդիրը պիտի երևա այնպես, ինչպես ինքը կա, այնպես ծայրահեղ, ինչպես որ նա դրսևորվում է առօրյա կյանքում։ Չէ, ես հասկանում եմ, թե ինչ դժվար է ապրել այնպիսի ամուսնու հետ, որը եւ այլն, եւ այլն, եւ այլն։
հուզի չի, առավելևս վերջին եւ այլն։ Հասկացա, խոսքը դնային հանձնարարության մասին է։ Բայց դիգուցե արժե փորձել։ Եթե մսով ապա։ Եվ այսպես հարգելի պարոն, ես տնդում եմ տեղի բաց դուրս, ի՞նչ, դուրս գոր։ Դուրս գոր, ասացի դուրս։ Չես մոռացել, չէ՞, որ Յոր Ուիլկինսոնը, ի՞նչ, օպերատորը։ Դու գնոջս մեղադրում ես դավաճանության մեջ եւ մտածում ես օպերատորի մասին։ Իմ միամիտ ընկեր։ Կներես, բայց երբ քինը չի կարողանում իրեն զսպել, դա շատ պարզ երևում։ Ոապուշ չես։ Հաստատ նկատած կլիներ ինչ որ փոփոխություններ։ Օպերայի թատրոնը իր տեղը ունի Սունդուկյանի թատրոնը որպես ակադեմիական, որպես սկիզբը, որպես մայր թատրոնի, կամերային իմ շատ սիրելի թատրոնը իր, բայց դրամատիկականը իսկական մայրաքաղաքինն է, ինքը հենց դրա համար մայրաքաղաքի հենց կենտրոնական փողոցներ չէ, կենտրոնական հատվածում է եւ կարող եմ ասել, որ մեր այդ 18 անուն ներկայացումներում ամեն ինչ կա, այն ինչ որ, այն ինչով որ այսօր մեր հասարակությունը ինչով որ ապրում է, ինչով որ տողորվում է, ինչ խմորումներ որ իր մեջ տեղի են ունենում, մեր բեմում դրա լրիվ ճիշտ եւ գեղարվեստորեն վերլուծած արտացոլանքն է։ Համարձակում եմ զեկուցել ձերդ պայծառափայլություն, որ ես վախից դողալով թաքնվեցի բազկաթորի ետևում։ Ստում ես, ինքս էի այդտեղ թաքնված։ Ներեցեք ձերդ պայծառափայլություն, բայց այդ ժամանակ ես արդեն բազկաթորի վրա էի։ Փոքրիկ սրիկա, ականջ էի դնում։ Ընդհակառակը ձերդ պայծառափայլություն, գործի էի դրել բոլոր ջանքերը, որպեսզի ոչինչ չլսեմ։ Ստորություն, ինձ ստորություն։ Դու չես ամուսնանալ Ֆիգարոյի հետ։ Ուդները գալիս են, անցնում են ինչ-որ ժամանակ, ինքը դառնում է ավագ սերունդ եւ ինչը որ սովորել է, հետո փորձում է փոխանցել նոր եկող սերունդին եւ դրամատիկում ամենակարևոր բաներից մեկը իմ կարծիքով ըստիս, որպեսզի արյան խումբը լինի նույնը, կարող է շատ շնորհքով մարդ լինի, չնայած ես դրան միշտ կասկածել եմ, բայց եթե իր արյան խումբը չի բռնում դրամատիկի պատմությանը, դրամատիկի նիստուկացին, այդ մարդը հաջողություն չունենա այստեղ եւ հակառակը։ Նվիրվել թատրոնին, ամեն ինչը, ոչ թե ասում եմ մոռանալ ամեն ինչ, սիրուն խոսքեր ասել, չէ, գործով, օրինակով։ Հռոմի սիրո համար ես սպանեցի իմ սիրեցյալի, նույն դաշույնը պահում եմ ինձ համար, երբ հայրենիքը իմ մահվան կարիքը զգա։ Հայրենակիցներ, թողեք ինձ այժմ մենակ հեռանամ, իմ սիրույս համար մնացեք այստեղ, դուք Անտոնիոսի հետ եւ մեծարեցեք դուք կեսարի դին եւ մահանճառը, որ Անտոնիոսը մեր թուլտվությամբ մատուցելու է կեսարի պարքին։ Աղաչում եմ ձեզ, ինձանից բացի ոչ ոք չգնա մինչև Անտոնիոսը ջեռնիր չավարտի։ Սիրել թատրոնը կարող են շատ-շատերը, բայց աշխատել թատրոնում եւ մնալ դրամատիկի նվիրյալ, դրամատիկական սի դառնալ, դա շատ մեծ նվիրվածություն, նախանձախնդիր պետք է լինես։ Կան մարդիկ, ովքեր գալիս են ինձ, մոտենում են ներկայացումներից հետո ու ասում են, որ մենք ուզում ենք գնանք երկրից, այս ներկայացումը տեսնելուց հետո էլ չենք ուզում գնալ։ Գիտեք, սա ինչ գնահատական է։
սա հազար հատ լայք արժի, սա հազար հատ սրտի կարժի։ Այսինքն այն ինչ տեղի ունենում այսօր վիրտուալ տիրույթում, այսինքն այն ինչ դու կարող ես անել միլիոնավոր դիտորդների կամ հետևորդների համար, մեկ է մի մարդ կարող է գալ նայել ներկայացումը, քո խաղից է տպավորված, իսկ առհասարակ ներկայացումից տպավորված, քեզ ասի, էլ չենք ուզում գնանք Երևանից։ Կա դրամատիկ թատրոնի ամբողջական անձնակազմ և կան մտահղացումներ ու նոր ձևեր, եկեք թատրոն և կարծում են, որ մենք ձեզ հուսախապ չենք անի։